Հետևելով ձևիստների հանրահավաքին՝ կարելի է ուղղակի դեժավյու ապրել։ Կարծես 2021 թվականի Քոչարյանի հանրահավաքները լինեն, անգամ Սոֆի Մխեյանը չի փոխվել։ Պայքարողների շարքից պայքարողների շարք։ Չի կարելի թևաթափ լինել, հիասթափվել ու հուսահատվել, վախենալ չար խոսքերից ու գրառումներից։ Հայրենիքը մշտական պայքարով ու աշխատանքով են պահում։ Վաղը ես իմ տեղում կլինեմ պայքարողների շարքերում։ Աստծով, իմ Արցախ, իմ հող ու ջուր, իմ Հայաստան։ Ամեն մարդ իր կյանքում ուղին է իր ընտրում, ուղիղ է այն անցնում և Բայց ոչ միայն Սոֆի Մխեյանը, Քոչարյանի թիմի մի մասն էլ է այստեղ։ Ավետիսյան Թադևոս, Վարդևանյան Արամ, Կյուրեղյան Արմենուհի։ Անկեղծ ասած, խոսքս ուզում եմ սկսել Աստվածաշնչից մեջբերմամբ։ Հիսուսի մոտ հավաքվածները Ղազինյան Արթուրին Ղազինյան Դավիթն է փոխարինել։ Ատելությունը, որը 3 տարի շարունակ Հայաստան կուսակցության նախագահ Վահե Հակոբյանին։ Հրավիրեմ Ուժեղ Հայաստան կուսակցության Հիմա այս նույն կոնտինգենտը սատարում ու աշխատում է ռուսաստանցի օլիգարխ Կալուգայի Սամոյի համար, և իրենք կարծում են, թե ունեն ժողովրդի իրական աջակցությունը։ Ես ձեր ցավը տանեմ։ Դուք չեք պատկերացնում ստեղից ինչ տեսարան ա։ Էս ուժեղների տեսարանն ա։ Խնդրում եմ, նայեք կողք կողքին, նայեք ինչ ա կատարվում։ Էս ա միասնությունը, էս ա փոփոխությունը, ու մենք միասին ունենալու ենք փոփոխություն։ Ժողովուրդ ջան, տեսաք ինչքան շատ ենք, շատ-շատ ենք։ Դե ինչ ասեմ, պայքար, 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 պայքար։ Անգամ խոստումներն ու վերնագրերն են նույնը, բառացի նույն լոզունգները, նույն պաթոսն ու վախավաճառությունը։ Որ Հայաստան դաշինքը գալիս է բերելու սահմանային անվտանգություն, արժանապատիվ խաղաղություն, կայունություն, տնտեսական զարգացում և ներքին համերաշխություն։ Գալիս ենք, որպեսզի թշնամին չկարողանա մտնել մեր երկիր, երբ ցանկանա, մեր տուն։ Գալիս ենք, որպեսզի մեր զինվորը կարողանա ցույց տա իր բազկի ուժը։ Ի դեպ, ուժեղներն էլ Քոչարյանի նման իրենց դուխ էին տալիս իշխանությանը վախկոտ անվանելով ու հավատալով, որ իրոք կառավարող ուժը վախեցած է։ Հիմա էլ ձևիստներն են նույն կերպ իրենք իրենց հետ հոգեբանական աշխատանք տանում։ Ջորջ ջան, պատկերացնում եք, չէ՞, Նիկոլը հիմա ոնց ա դողում։ Համոզված եմ, այսօր բունկերում ա գիշերը անցկացնելու, էն է բրոնեժիլետով։ Նիկոլ Փաշինյան, դու էնքան ես վախեցած Սամվել Կարապետյանից, որ ամբողջ օրը մեզանով ես զբաղված։ Էդքան էլ ասում ենք, էդքան մի վախի Սամվել Կարապետյանից, էդ մարդը քեզ հաստատ վատ բան չի անի։ Որ կարող գնանք դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։